Ապանը Մուրիխանյան, այսինքն միանում եք Ծառուկյան դաշնքին, որպեսզի կազմնակերպեք սկսված քաղաքական փորձը, որ դուք նաև այլանցում եք, հա՞, տարածքում։ Այսինքն այլ դաշնքների կամ համագործակցությունների միանալու հարց չի քննարկվել, միայն Ծառուկյան դաշնքի բացին եք խոսել բացությամբ իսկ ժամանակ։ Անկեղծ ասած, չէ, քննարկվել են շատ տարբերակների հետ։ Անկեղծ ասած, ես միշտ եղել եմ, դուք գիտեք, այն մարդը, որը կողմնակից է հնարավորինս լայն միավորման, ոչ իշխանական դաշտում, ոչ իշխանական ուժերի մեջ, և ինձանից կախված ամենը միշտ փորձելու եմ անել, որպեսզի այդ գործընթացը շարունակվի, բայց չէ, որ դա իմ համեստ հնարավորությունների մեջ չի կարող լինել, այդ թվում մեր ուսակցության ցանկությունից կախված չէ, դա պետք է ցանկանան մյուս գործող քաղաքական ուժերը կամ առանձին գործիչները, հուսանք, որ ընտրություններին մասնակցելու կամ առնվազն հետընտրական գործընթացներին մասնակցելու ընթացքում մենք այնուամենայնիվ կունենանք մեկ միասնական ընդլայնված դաշտ։ Տան Ուրիխանյան, հաջորդ խորհրդանում պատգամավոր Տիգրան Ուրիխանյան ունենանք, կլինի Տիգրան Ուրիխանյանը պատգամավոր։ Դուք ինձ հիմա ուղում եք հարց, որին պիտի պատասխանեն առնվազն մի քանի, տասնյակ հազար, առավելապես մի քանի 100,000 քաղաքացիներ։ Ես ինչպես կարող եմ մարդկանց փոխարեն պատասխանել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կցանկանան, որպեսզի խորհրդարանում շարունակի գործել մարդ, որն անընդհատ սևեռելու է իր և հանրության հայացքը պետական բյուջեի մեջ թաթը մրցնողների ուղղությամբ, ով շարունակելու է իր գործառույթը վերահսկելու պետական գրեթե բոլոր պատասխանատու ացիաների ու գերատեսչությունների նկատմամբ, ով հանդիսանալու է որպես օրենքի մարդ, օրենք գրող, օրենք վերահսկող, օրենք իրականացնող, ով բռնելու է հանցագործներին, անկախ նրանց սեռական, կրոնական, մաշկի գույնի, ռասայական և այլ հանգամանքներից ու դիրքորոշումներից, ով պաշտպանելու է ժողովրդի շահը, ով ասելու է դեմ եմ սահմանադրությանն ու շարունակելու է այդ դեմը մինչև քվեարկություն, ով միևնույն ժամանակ այդ ամենն անելու է բացառապես երկրի ու պետության շահից ելնելով, այլ ոչ թե քաղաքական արկածախնդրությամբ անուն իշխանություն վերցնելու, այսինքն կոռեկտ բարոյական ու կառուցողական դաշտում, ուրեմն կունենաք այդպիսի պատգամավոր, բայց այդ հարցի պատասխանողը պիտի լինեն կրկնում են բազմաթիվ ընտրողներ, որոնք և նշանակում են այդ պաշտոնին պատգամավորներին։ Դուք խոսեցիք նաև հետընտրական զարգացումներից, այսինքն ներկայիս քաղաքական դաշտի զարգացումները ձեզ հուշում են անխուսափելի հետընտրական զարգացումների մասին։ Նոր սահմանադրական կարգավորումն է մեզ ցուցադրում հետընտրական զարգացումների անխուսափելիությունը, եթե դուք նկատի ունեք հետընտրական զարգացումներ, ասելով նկատի ունեք ցնցումներ կամ հանրավական շարժումներ, ապա չգիտեմ, բայց դրանք միշտ կարող են լինել, եթե ընտրությունների ընթացքը արդյունքը առավելապես չգոհացնի քվետված քաղաքացին։ Ես խոսում էի քաղաքական հետընտրական գործընթացների մասին, որովհետև դա պարզ կարգավորվում է այլևս մեր կառավարման համակարգի կանոններով։ Ձեր հարցը, այն ներկայացեք ԱՄՆ Հուսահատության Գործընթացի մամուլում հրապարակումներ կան, որ իբր Գագիկ Ծառուկյանն ասել է, որ դուք պետք է մեր դաշնքում, քանի որ կնոջեմ գործ եք տվել։ Նախ ես չեմ լսել Գագիկ Ծառուկյան, չեմ տեսել Գագիկ Ծառուկյանի անուն այդ թեմայի շուրջ որևէ տեղ։ Հետևաբար խնդրում ձեր հարցը շփվել։ Երկրորդ, ես ուզում եմ հասկանալ, ինչպես մի հայտնի ոստիկանապետ ասեց, դուք գողական եք, թե պատգամավոր կամ տվյալ դեպքում լրագրող։ Հիմա դուք ուզում եք ապրել օրենքի երկրում, թե գողականության միջավայրում, ինչ վերաբերում է առհասարակ, դա ինչ գործտալավորս է։ Ընդ որում այդ տեղեկությունը, եթե գտնում եք, որ այդ թեմայի շուրջ հարկավոր է իջնել ու խոսել, ասեմ, որ այդտեղ դա այսպես ասած այդ պխտորումը, չեմ ուզում օգտագործել ռուսական ժարգոնային էկվիվալենտ բառը ձեզ հայտնի, տեղի ունեցավ այն թերթում, որի գլխավոր խմբագիրը դասալքության համար դատապարտվելիս դատարանում ցուցմունք էր տալիս սեփական մոր նկատմամբ, տվել է, ոչ թե տալիս է, այսինքն
Հիմա որքանով արժեքն արկել նման բանը։ Ամեն նախընտրական շրջանում այդ ընդդիմադիր դիրքերի ցիպեր հանդես եկող լրատվամիջոցում եւ Գագիկ Ծառուկյանի եւ իր թիմակիցների եւ մասնավորապես իմ ուղղությամբ կամ ամեն ակտիվացման շրջան միշտ լինում են նման փխտորումներ։ Դա գտնում եք, որ պետք է արժանանքեն, ապա դրա անհրաժեշտությունը չկա։ Ինչ վերաբերում է դրանից առաջ տեղի ունեցած իրադարձությանը, այսինքն դատական նիստին, այդ գործը, որին ես չներկայացա, դա արդեն ինքնին նշանակում է, որ ես ունեմ իմ դիրքորոշումը։ Եվ հաջորդ դատական նիստին այն կներկայացվի։ Ընդ որում չներկայացա օգտվելով իմ սահմանադրական իրավունքից, որովհետև այդ հարցը քննարկվեց։ Բայց իմ դեպքում վիճակը հետևյալն է. Ես չեմ շփվում եւ չեմ լինում այնպիսի միջավայրում, որտեղ պայմաններով են առաջնորդվում։ Առավել ևս, այն մարդը, ում անունը դուք նշեցիք, ունի մի առանձնահատուկ հատկանիշ՝ միշտ դնել սեփական անձը դիմացինի փոխարենը, միշտ ընկալել ցանկացած այլ մարդու իրավիճակն ու հոգեվիճակը ու պարզապես adekvat իրականությունը եղել։ Ինչի մասին հայտարարվել է առաջին իսկ օրը։ Հետևաբար ես հեռացել եմ Բարգավաճ Հայաստանից ոչ թե ծառուկյանից, ու դրա մասին ինչ ասել եք։ Ես կոմպետենտ չեմ իրանից այդպիսի հարցի պատասխան տալու, բայց կարող եմ կարծիք հայտնել։ Այն մարդը, որը հիմնավորում է քաղաքականություն իր վերադարձը, ժողովրդի կյանքում առկա պրոբլեմը լուծելով, իսկ իր ելույթը դուք լսել եք, տնտեսության վիճակով, սոցիալական վարտություններով, դրանից բխող ամենով, ակնհայտ է, որ հրճակում է, թե ինչ է ուզում փոխել։ Այն հարցեր կան։ Դիտի դարձան կենց մասին ասեք, երբ հանիրելու համար ու մարա, ինչ եք որոշել, իվերջ չարսել։ Սաղցում տեսակ անորոսը, ով հանիրելու իրավեք համար։ Հոսել եմ կարդեն ես տեղ դրա մասին, նորից կրտնեմ հատուկ ձեզ համար։ Ալյանսի վարչության նիստ տեղի որի ներկայ 59 հոգուց շուրջ 55-ը հետո չեմ ցավում, այսինքն բացարձակ մեծամասնությունը կայացրեց որոշում Ծառուկյան Դաշնակին միանալու։ Սա է եղել։ Քանի որ օրենքի պահանջը, կուսակցությունների մասին օրենքի պահանջը հետևյալն է, համագումարը պիտի որոշում կայացնի, ապա համագումարին վարչությունը որոշեց ներկայացնել որպես օրակարգի կետի, այսինքն համագումարի որոշման նախագիծ, մեկ, ընդամենը մեկ նախագիծ, այդ Դաշինքին միանալ չմիանալու հարցը։ Հետևաբար համագումարը կֆորմալացվի այն, բնականաբար, որովհետև 55 հոգի ներկայացնում են հենց այդ համագումարի պատվիրակների կարծիքը, բայց քանի որ դա օրենքի պահանջն է, տեղի կունենա։ Միաժամանակ տեղի կունենա նաև կուսակցության կառավարող մարմինների վերակազմակերպման հարցը, որոշվել է արդեն, ես հիմա դա կարող եմ հայտարել, որոշվել է արդեն Հենրիկ Թադևոսյանի թեկնածությունը որպես միակ թեկնածություն առաջադրել որպես վարչության նախագահի թեկնածու, կիկբոքսինգի աշխարհի չեմպիոն, դիտությունների թեկնածու, շատ պատկառելի և ազնիվ երիտասարդ անձնավորություն է, որպես քաղաքական խորհրդի նախագահ առաջադրել Մարգարիտա Հովսեփյանի թեկնածությունը, նա ձեզ հայտնի է որպես բազմազավակ մայրերի խթիրներով զբաղվող այդ միասարական կազմակերպության ղեկավար։ Կուսակցության նախագահի պաշտոնում ես չեմ վերընտրվելու, առաջարկվող թեկնածությունը Ավանգարդ թերթի գլխավոր խմբագիր Ջուլիետ Մարտիրոսյանն է, թե ինչպիսի ընտրություն կառնի համագումարը, ես չգիտեմ։ Անշուշտ կա կուսակցության մեջ իմ վերադարձի պահանջ, բայց ես վերադառնալ չվերադառնալու խնդիր չեմ տեսնում, որտեղ ես կամ մնում եմ, շարունակում եմ որպես Ալյանսի հիմնադիր, գործադիր մարմնի անդամ, շարունակելու եմ կուսակցության զարգացման ու առաջընթացի գործունեությունը։